Դա էլ պետք է ընդունել, որ բացի Նիկոլ Փաշինյանից ոչ մեկ օրակարգ չունի։ Իսկ այդ օրակարգը ինքը ի՞նչն է իրա տեսանկյունից, բոլոր կարմիր գծերը անցած, բարոյականության բոլոր սահմանները անցած մի պերսոնաժ է, որը շատ լավ հասկանում է, որ այն պահին, երբ որ ինքը իշխանություն չունեցավ, իրեն պատասխանատվության են ենթարկելու, չկա այդպիսի երկիր, որը իրան ընդունելու է, որովհետև ինքը ում է պետք, ինքը բեռ է, ինքը տենց ապրանք է, որը ոչ մեկի պետք չի, ոչ մեկի շահերից չի բխում իրան ընդունի, իրեն պատասխանատվության են ենթարկելու, որպեսզի դա չլինի, ինքը պետք է պահի իշխանություն ցանկացած գնով։ Ես ձեզ երաշխավորում եմ, պետք լինի իսլամ էլ կընդունի։ Անգամ տեքստը կարող եմ ասել, ինչ է ասելու։ Օրինակ։ Տենց վեր է կենալու, ասի, իսկ ով է ասել, ով է ասել, որ քրիստոնեությունը, երբ որ ոնց էր հիշում եք ասել, որ հիշում եք ձևը ոնց էր ասում, ԵԱՀԿ Մինսկի խումբը էդ ինչ էր։ Մի օր էլ տենց է ասելու։ Այդ 301 թվականին էդ ինչ էր։ Դեռ պետքա պարզենք ինչ է եղել։ Հա։ Էդ ինչ էին մեզ բանանում։